անհոգեղ էր տիկին։ Ամեն ինչ կլինի քո ցանկությանը վայել և հավուր պատշաճի։ Վտանգս վերիպես հետևում է գահին։ Դավադրության չարագուշ ձայներն արդեն լսելի են Արքունիքի բոլոր անկյուններից։ Ես լսում եմ այդ ձայները։ Անտեսանելի վիշապների պես նրանք սողալով մոտենում փաթաթվում են գային, և ես սոսկումով սպասում եմ այս ամենի տարաբախտ ավարտին։ Մտածել ես արդյոք, թե ինչ աղետի առջև է հինավուր ծարարածյան երկիրը։ Միթե վերջին արքան էր եղբայրս, միթե ես վերջին արքայադուստրն եմ լինելու, որ իր ձեռամբ կերզման պիտի դնի նաև սրբազան օրենքների երկիրը, քեզ եմ հարցնում։ Այս էին երազում հին արքաները հայոց, այս էր կամենում իմ հայր Արտաշես բարերար արքան։ Աստվածները մեզ հետ են, տիկին։ Չափազանց մռայլ է քո տեսլականը, բայց դու իրավունք չունես երկմտելու, առավել ևս մահվան եղեր կասել հայոց գահին։ Հակառակը, մեզ այսօր քո քաջությունն է պետք, ոգի տուր մեզ, այլ ոչ թե նետիր հուսալքության անդունդը։ Աստվածները մեզ հետ են, տիկին։ Չգիտեմ, տիրան սիրելի, երբեմն ինձ թվում է, թե նրանք մեր դեմ են։ Տիրուհի։ Մի վրդովիր, տիրան, աստվածներին դու միշտ էլ հաճոք կլինես, նրանք քեզ սիրում են։ Զուր է հեգնանքը, տիկին, անմահներին ծառայելով ես աղոթում եմ հայրենյաց շահի համար։ Չեմ կասկած, վստահ եմ, բայց ես պետք է տեսնեմ նրան։ Ում, տիկին։ Քո զարե եղբորը, այսպես, դեմ առ դեմ, միմյանց աչքերի նայելով մենք պետք է խոսենք։ Նա և միայն նա է զորուք անխել այս արհավիրքը, միայն նա։ Խնդիր չեմ տեսնում, ասեմ նրան ցանկությունդ։ Երախտապարտ կլինեմ, տիրան, հենց այսօր, հենց հիմա, այս վարկյանիս։ Կտեսնես, տիկի։ Բայց խնդրում եմ ոչ ամրոցումը, որքան հնարավոր է հեռու, այս պատերն ասես թշնամիս լինեն, դամբարանի սառնություն եմ զգում այս պատերից, այստեղ օդն անգամ դավադրություն է շնչում։ Ես այստեղ իմ տանը ամենքից փախչում եմ, նույնիսկ սեփական մտքերս եմ ինքս ինձանից ցածուկ պահում։ Ամենը քո կամքով կլինի։ Շնորհակալ եմ, տիրան, կսպասեմ լուրիդ, իսկ դարը մտորումներիս համար մի սրտ նեղիր, կինը մի վերջո, հայ կնոջ համար սոսկալի է, երբ երերում է ոտքի տակի հողը, երբ մտածում է, թե պետք է կորցնի դունը պաշտպանող տղամարդկանց։ Աստվածները մեզ պահապա։ Պարկ ամենազոր աստվածների։ Ամրոցի մատույցներում համարյա բոլոր իշխանների հետ խոսեցի, անամպեր սպասում են աշխարհաժողովին, բայց կարևորն այն է, որ բոլորն էլ խիստ խանդավառված են քո քաջությամբ։ Քաջությամբ? Եվ դու դա համարում ես քաջություն? Այն, որ կրծքովը պաշտպանել ես գահը, և չես թողել, որ ամեն իր կեղտոտ ձեռքը դիպցնի սրբազան գահին։ Եվ նրանք դա համարում են քաջություն, իսկ ինչ է, Շիրակ, նրանք այլ կերպ կվարվեին։ Սպարապետ, եղբայր, կարգին հայ այրեր են նրանք, իհարկե նույն կերպ կվարվեին, և վատ է, որ հավաքվել են քո շուրջը։ Հայոց գահի շուրջը։ Մի սպանիր զար է, անհնար է նեք մի զվարդ բան պատմելը,
Մարդկի չեմ ունում մտքինը մորանը և նայում այդ խոժոր դեմքիտ։ Ին ռազմիկ եմ, բայց ես էլ եմ սարսրում, երբ այդպես նայում ես ինձ։ Սա էլ ու մարդի դաշտ չէ, ոգիս։ Վստահիր իշխաններին, քո բարեկամներն են նրանք։ Շիրակ, սիրելիս, միմյանց երդումներ տալու ժամը չէ, գործել է պետք։ Բայց նախ, թույլ տուր, ավարտեմ ասելիքս։ Նրանք նաև ողջունում են, որ պահանջել ես աշխարհաժողով։ Եվ նաև հիացած են, որ արքայի զմրսման ծեսից հետո մի ծանր ապտակ ես հասցրել Վռամ հազարապետին։ Այդ մեկը չի եղել։ Դե, առայժմ չի եղել, Շիրակ։ Ասում են, այն ինչ խոսում են մարդիկ, ինչ լսել եմ շուկայում, Սպարապետ։ Շուկայում, այդ բամբասանած սարդոստայնում, լուրերը նման են դատարկ տակառների, որքան դատարկ են, այդքան շատ են աղմկում։ Բայց հիմա մենք բոլորս մի նպատակ ունենք, որ աշխարհաժողովը վերահաստատի գահաճարանգի իրավունքը և պահանջենք պարթևած արքային վերադասրում մեր արքայորդում։ Սպարապետ, իսկ եթե այս ամենից հետո պարթևները չհամաձայն են վերադասնել գահաճարանգին, ի՞նչ է լինելու։ Կլինի այն, ինչ եղել է միշտ, և լինելու է հավետ։ Նորից մեր սրտերում կհայտնվի Վահագն վիշապաքարը և կգոչի իլուր աշխարհի պատերազմ։ Ինքս պատերազմի մարդ եմ, Զարե, դու ինձ լավ գիտես, բայց միթե անհնարինները խաղաղությամբ վերադարձնել գահաճարանգին։ Խաղաղության դասեր ես տալիս, եղբայր, խաղաղությունը քո սրի ծայրինը։ Որքան հատու լինի, այնքան հաստատուն կլինի քո խաղաղությունը։ Բայց պարթևները կարծեմ մեր բարեկամներն են, ինչու այս անգամ սուր բարձրացնել։ Բարեկամը նա է, Շիրակ, ով անհատույց օգնում է քեզ, անհատույց կատարում է խոստումը։ Բայց քանի որ անհատույց ոչինչ չի լինում, ուրեմն նաև չի լինում բարեկամ։ Իսկ ծնողի սերը զավակի հանդեպ, դա էլ կասես անհատույց չէ։ Կեցես, Շիրակ, այդ մեկը լավ ասացիր, ծնողի սերը։ Ուրեմն մենք մեզ պետք է վերաբերվենք այնպես, ինչպես մեր զավակներին։ Ամեն ինչ անենք, բայց սաստենք, երբ հարկն է։ Այս սա է բարեկամությունը, Շիրակ։ Այդ դեպքում, ինչու ես ինքդ պարտերներին դիմել ես ասում, մեր բարեկամ։ Այ, Շիրակ, Շիրակ, ինչու ես հարցեր տալիս, երբ ինքդ գիտես պատասխանը։ Երբեք, երբեք մի սպասիր, որ մինչ-որ մեկը գա ու կօգնի քեզ։ Գուցե գա, գուցե նաև օգնի, բայց սոսկ իր շահի համար։ Մեր միակ բարեկամը մենք ենք, մեր խելքը, մեր զենքը, մեր բազուկը։ Դե այժմ պատմիր, չքնարվիցույի, այդ ինչ դիպվածի զոհ ես դարձել, որ այդքան փութով վազում ու փախչում էր ամրոցից։ Մի զորեղ, ահարկու մարդու եմ զայրացրել։ Դու զայրացրել, ոչ, դու կարող ես մարդուն խենթացնել, դու կարող ես երկիր ու բանակներ իրար դեմ անել, քո հմայքից քաղաքներ ու գյուղեր այրոնցով կդառնա, արևը կամաչի, ու այլևս դուրս չի գա, լուսինը խանդից կպայթի ու կլցվի ամբողջ տիեզերքով մեկ։ Սիրուն ես խոսում, բայց ուշքի եք, մի հուզիր, մի ալեկոծ իր հոգիս, մեղք է մախար, ես ռամկուհի եմ ու չեմ կարող քո հիասքանչ ու վեհասքանչ բարերին պատասխանել նույն իշխանական բարերով։ Մի արա, մեղք եմ։ Ով է այդ շատ զորեղ մարդը։ Երկրի հազարապետը։ Հազարապետը։ Ճիշտ լսեցիր, հենց նրան եմ զայրացրել։ Դու հազարապետը։ Չեմ հասկանում, ինչպես։ Նրա աղախինն եմ ես։ Դա ինչ։ Բայց այդ ինչ մերսավոր արարք ես արել, որ զայրացրել ես դիրոջը։ Ինչից սկսվեց։ Մատանուց։
Երբ հազարապետն ինձ մատանի ինձայեց։ Մատանի? Այո, մատանի։ Հետո Աստղիկ արքայակույրը հանեց այդ մատանին մատիցս ու քիչ մնաց սպաներ ինձ։ Հա, հա, սպաներ։ Ինչպես մի գողի, մի ավազակի։ Տերիմ, գեղամը մարդակեր կազան է, բայց զգոն է գայլի պես, օձի պես խորամանկ։ Ասել է, ուր ասես չեմ նայել, չկա ու չկա այդ ձյունիկը։ Գեղամը տխմարի ավանակի պես և թանձրամիտ շուկայի շրջմոլիկի պես։ Ինձ ավելի շատ կատաղեցնում է այն, որ դու բոլորով ինչ ես գիտակցում քո մեղքը։ Հազարապետ, ապանձվիր, քանի դեռ գլուխը դուսերիդ վրա է։ Չկարողացար մի արժանը հավատսուտ հորինես արքայի քրոջ համար։ Մատնեցիր ամենը։ Տերիմ, դիտավորությամբ չեմ արել։ Իսկ դու չասացիր, որ դու աննեղ ես։ Ես ոչինչ չհասկացա ու չէի կարողանել ոչինչ փախա ուղակի։ Պարզում է, ոչ թե հազարապետին ես զայրացրել, այլ արքայաքրոջը։ Այո, իրականում ոչ թե հազարապետին, այլ արքայաքրոջը։ Հետո, հետո շարունակիր։ Եթե հազարապետն իմանա, եթե այդ մատանին գողացված է, ուրեմն ինչ որ կերպ կապ ունի իմ տիրոջ հետ, այդպես չէ։ Կարծես թե հա, այդպես է։ Իսկ եթե մատանին ընծայել է ինձ հազարապետը, այսինքն ես էլ հանցանք ունեմ, այդպես չէ։ Չգիտեմ, գուցե։ Այնպես որ մնացյալը չգիտեմ, միայն թե հազարապետը չիմանա, թե իմացավ, ով աստվածներ, միայն ոչ դա։ Բայց իսկությունը պարզելու մեկ միջոց ունես, գերեզգույ, վերադառնաս ամրոց։ Դու ինձ իսկույն մահվան դուրն ես ուղարկում, իսկ ասում էիր չքնաղդի ցուհիս։ Այդպես ուրեմն, դու չես հասկանում, որ վերադարձս այնտեղ իմ վերջն է միայն։ Ոչինչ չեմ հասկանում։ Դու թշնամուտում չես վերադառնում։ Նա ավելի սարսափելին է, քան թշնամին, նա հազարապետն է։ Բայց անգամ թշնամու հետ կարելի արդարն ու անարդարը պարզել։ Ինչ էլ լինի, մեղավորը ես եմ լինելու։ Ինչու? Որովհետև ես Ռամիկի աղջիկ եմ, իսկ Ռամիկները միշտ մեղավոր են լինում։ Ով եմ ես հազարապետի համար, փոշի, իր տանը պատտվող խաղալիք։ Խաղալիք? Մի տագնապիր հոգիս, նա իմ սրտի տղամարդը չէ։ Նա աչքն անգամ չի թարթում, երբ կործանում տրորում է բոլոր այն մարդկանց, ովքեր խանգարում են իրան դորը։ Այդ մարդիկ մի գեղեցիկ օր չքանում անհետանում են կամ գտնում են նրանց բակի ինչ-որ անկյունում։ Այդ մարդիկ երբեք իրենց մահով չեն մահանում։ Վաղուց քեզ այսպես խանդավառ չեմ տեսել, Տիրան։ Այն ինչ եղել է, մասամբ եմ իրազեկ։ Միայն գիտեմ, որ Աստղիկը արքայի քույրը բացահայտել է ձեր գաղտնի ծրագիրը։ Այդքանը որտեղից գիտես։ Աստվածների տաճարի սպասավորին նման հարց չեն տա, հազարապետ։ Այժմ ուղևորվեմ Զարեի մոտ, որ կազմակերպեմ արքայաքրոջ և Զարեի գաղտնի հանդիպումը ամրոցից դուրս։ Դա Աստղիկի խնդրանք։ Սիրելի Տիրան, ես միշտ վստահել եմ քեզ, առիթ չեմ ունեցել չհավատալ քո խոստմանը։ Մենք բարեկամներ ենք, կարծում եմ դու էլ կասես իմ մասին։ Հուժ կարևոր խնդրանք ունեմ։ Ինչպես ամեն բան այս խառնակ աշխարհում, այնպես էլ բարեկամությունն ունի իր գինը։ Նայած թե ինչքան ես գնահատում այն և որքանով է համարժեք խնդրանքի կարևորությանը։ Իմ խնդրանքն այնքան մեծ է իրայությամբ, որ դժվար է գին սահմանել։ Բայց ավելի մեծ ու ծանրակշիռ է մեր բարեկամությունը, որը գին չունի։ Լսում եմ քեզ։ Աստվածների կամքով կարող ես այնպես դասավորել իրադարձությունները, որ հանդիպումը տեղի ունենա վաղը,
Եմ գիտես որտեղ։ Հին լքված քարվանատանը անտառի մոտ արտարոց վայր է ընտրել։ Բայց ինչու այդ անհրապույր վայրը։ Նրանք պետք է համոզված լինեն, որ քարավանատունը ամենահարմար վայրն է գաղտնի հանդիպման համար, որ խիստ ծածուկ ամրոցի ականջներից հեռու, բայց առավել կարևորն այն է, որ դու կարողանաս դասավորել այնպես, որ Զարեհն ու Աստղիկը մտածեն, թե հանդիպում են դիմացինի ասած դեպքում։ Իրավի, մեծ է խնդրանքդ։ Մինչև օրերիս վերջը երախտապարտ կլինեմ քեզ։ Դե ես գնամ։ Փառք Աստվածներին։ Ինչպես միշտ ձեռնունայն, առանց Սյունիքի, չէ, հերոս։ Տերիմ, զինվորներից մեկը նրան տեսել է սպարապետի համարզի հետ խոսելիս, եկա հրամանը տառնեմ։ Առար հրամանս, գնա։ Ինչ անեմ։ Իր գլխիս։ Գնա բեր հիմա, բեր գծիր, ոտքերիս առջև մազերից քաշտալով բեր։ Իսկ եթե համարզը նրա հետ լինի և փորձի պաշտպանել։ Զարեհի համարզի մահենց պետք չէ, ավելորդ գլխացավանք է։ Ճշտիր ինչ գիտի ու մի լավ ծեց դուր։ Եկ, եկ մոտ սիրամ։ Չէ, հոգիս, սիրտը չի ուզում սիրոն տրվել։ Իսկո սիրտը պետք չէ, այլ դու, եկ։ Խնդրում եմ, գլակ, չէ։ Եթե կարծում ես եսքո սիրտն ունեմ, կամ ուրախությունից ուզում եմ գոռալ սխալվում ես, բայց առանց իրար սիրելու, առաջնեք չենք ունենա կարծանդը։ Հոգնած եմ, վաղն առավոտ շուտ պետք է հորս տեսակցեմ։ Կգամ հետդ։ Խելացի ես, լավ կլիներ, որ որոշակի ժամանակով տեղափոխվեինք ամրոց, ես էլ հորս մոտ կլինեի։ Պատկերացրի հորս դեմքը, որ այդ իմանա։ Ինչու ամեն ինչ բարդացնենք։ Երբ ես ի վերջո տղամարդ դառնալու ամուսինս։ Այսքանից հետո քեզ դեռ ուզում է հորդ կարծիքը, թե ինչ կասի, ինչպիսին կլինի, հա, նրա դեմքի արտահայտությունը։ Այդ նույն հայրը չէր, որ թույլ տվեց Ռամկոհուն ընտանիքի անդամ դառնալ։ Որքան կարելի է կուրորեն ընդառաջ գնալ այն ուժին, որ քեզ անընդհատ ստորացնում ու նվաստացնում։ Երբ եմ ի վերջո տեսնելու քո վճիռը, քո եսը, քո ասելիքը, հա, երբ։ Այս ինչ դեռ մտավ մեջս, թե կենակցիր կնոջդ հետ, նման տխմարություն երբեք չեմ անի։ Հարցնում ես, երբ կտեսնես վճիռս։ Չեմ նախանձում քեզ, երբ տեսնես իմ վճիռը։ Ես հավաքած ու խնայած ոսկի ունեմ, ուզում եմ փախչել այստեղից, կոգնես ինձ։ Որ ասացիր, ամրոցում իրենք իրենց կյանքով չեմ մահանում, ինչ նկատի ունեիր։ Հենց այդպես,
ով իմ տիրոջ դուրը չի գալիս, թող չի երազի անգամ սովորական մահով մեռնելու մասին։ Այսինքն։ Օրինակ հազարապետի խորհրդականը մահացավ, բայց ոչ այնպես, ինչպես բոլոր մարդիկ են մահանում։ Լուրեր տարածեցին, թե իբր ինքը իր սեփական մահով մահացավ, բայց դա այդպես չէր։ Դու այն ասա, կոգնես ինձ փախչել։ Փախչես։ Իսկ հետո մենակ դու ինչ պետք է անես։ Նոր կյանք կսկսեմ, նոր մարդկանց կտեսնեմ, նրանք ինձ չեն նեղացնի։ Ամենուր ստիպված չեմ լինի խոնարհվել ու ահու սարսափի մեջ ապրել։ Ես այնքան ոսկի ունեմ հավաքած, որ կարող եմ գնալ հերո այստեղից մի վայրում, ինչ որ քարվանատուն կամ առևտրի տաղավար կամ պանդոկ բացել։ Կգաս հետս լուսերեսս, կտեսնես, կբացեմ նոր աշխարհներ քեզ համար ու նոր արևներ։ Ուզում եմ գտնել մեկին, ով կսիրի իմ հոգին։ Այն նրան կնվիրվեմ ու կսիրեմ։ Նրան կծառայեմ մինչև կյանքիս վերջ, հավատում ես, չէ՞։ Հավատում եմ։ Բայց սպասիր, ես քեզ չեմ ճանաչում, դու էլ ինձ։ Ուրեմն պետք է ճանաչենք իրար, ավելի լավ, ավելի մոտից։ Ես քեզ կպաշտպանեմ, վերջ, այդպես որոշեցի։ Ահ, ինչպես զորական ասացիր։ Ու գիտես, նման ես, ինչ որ ազնվական բան կա քո մեջ, ճակատդ լայն, դու բարձր զլացինք։ Կանտաստում ես ինձ։ Տեր իմ, ձեր եղբայր Տիրանն է այստեղ։ Աստվածները պահապան քեզ ու մեր ընտանիքին։ Բարիօր, Տիրան։ Ուշ կարևոր խոսք ունեմ քեզ փոխանցելու։ Սիրո մեջ եմ գազան, սիրում եմ արգելված պտուղը, հատկապես քեզ պես ռամկույներին։ Իսկ ինչու այդպես շտապ, ինչ է պատահել Տիրան, դա աստղիկի բնույթը չէ։ Այդ ինչ ահրելի իրադարձություն պետք է եղած լինի, որ այդպես կորցնի իրեն։ Եվ ինչու ամրոցում չհանդիպենք։ Պնդեց։ Շատ պնդեց, որ ամրոցի պարիսպներից դուրս խոսի քեզ հետ։ Խիստ գաղտնի։ Այնպես որ ոչ ոք չի մանա։ Սկսեցի մտահոգվել։ Խիստ գաղտնի։ Ինչ-որ բան ինչ է, միայն այդքանն ասաց։ Այո, միայն այդքանը։ Ես նրան երբեք այդ վիճակում չէի տեսել, սաստիկ շփոթված էր, մի տեսակ անզոր էր դարձել, իսկ աչքերը ասես երկու սևակնած անդունդներ լինեին։ Այս օրերին կարող է ամեն ինչ լինել։ Իսկ ստույգ տեղն ասաց։ Ասաց, ամրոցից ոչ շատ հեռու գտնվող անտառի լքված քարվանատան մոտ։ Կամքը նրանն է, բայց ինձ խիստ զարմացնում է, որ դու հոժարակամ համաձայնվել ես արձագանքել նրա խնդրանքին, որոշել ես հանդիպեցնել մեզ, օգտակար լինել։ Արքայի քույրն է եղբայրս, Արքայի քույրը, ինչպես կարող էի մերժել նրան։ Եվ վերջապես միշտ էլ հարգել եմ աստղիկին։ Դա բոլորը գիտեն։ Լավ։ Կհանդիպեմ նրան։ Փառք աստվածներին։ Բայց մեկ է ես ճշմարիտ եմ ասում։ Դու պետք է վերադառնաս և ի հայտ բերես ամենը։ Դու աննեղ ես, ուրեմն պետք է արթնանաս։ Միայն ոչ դա, դու ոչինչ չես հասկանում,
դու կարծես մեծ երեխա լինես։ Քեզ երևի միայն բարի մարդիկ են հանդիպել։ Դու չես ճանաչում Հազարապետին։ Իսկ քեզ հետ լավ է։ Քեզ հետ ինձ ապահով եմ զգում։ Դու ինձ կսիրես, զգում եմ։ Ինձ չես նեղացնի։ Աղաչում եմ, եկ հեռանանք այստեղից։ Թողնենք հեռանանք, շատ հեռու, որ ամենասրընթաց քամին էլ մեզ չգտնի։ Նոր կյանք սկսենք, պատկերացրու ինձ ու քեզ, մեկ մարմին ու մեկ հոգի դարձած, ու կմոռանանք, որն եմ ես ու որը դու։ Երկու կիսալուսնի պես կձուլվենք իրար, ու կդառնանք մի մեծ վառվող լուսին։ Կդառնանք, ինչ կամենանք կդառնանք։ Դու գեղեցիկ խոսքեր կասես, ես քեզ կգուրգուրեմ, դու կժպտաս, ամեն օր կժպտաս, երբեք չես տխրի։ Ես քեզ այնպիսի սեր կտամ, որ շունչդ կտրվի, որ խեղդվես սիրո օվկիանոսում, միայն թե գնանք, խնդրում եմ։ Հանգիստ, պատանի, սրերը մերկացնելու ժամանակը չէ։ Ճիշտ է, ճիշտ է, սրերը մերկացնելու կարիք չկա։ Ես մոլորվել էի, այս պատանին շատ բարի գտնվեց ու ինձ օգնեց, այդքանը, երդվում եմ աստվածներով, ես վերադառնում էի ամրոց, երդվում եմ։ Վերջին անգամն եմ ասում, սուրդ դիր տեղը։ Դնում ես, չէ, սա գեղամն է, իմ տիրոջ բարի զորականներից, տագնապել էին, թե ուրեմ եկել էին իմ ետևից, գեղամ սիրելի, հավատում ես, չէ, որ իսկապես մոլորվել էի, այնքան վաղուց ամրոցից դուրս չեմ եկել, որ լավ է, որ այս պատանին հանդիպեց ու ինձ օգնեց, նա ինձ մատով անգամ չի դիպչել, հակառակը, նա ինձ ասաց, չվախենա սորյոր, ես քեզ կօգնեմ հասնել ամրոց, աղաչում եմ, սրերը տեղը դրեք։ Մի համառիր, սուրդ նետիր մի կողմ։ Աղաչում եմ, բաց թողեք նրան, նա մեզ չունի։ Չէ սպանեք։ Մի սպանեք նրան, նա մեղ չունի։ Ձայնը կտրիր, այնպես մի արա, որ ես կտրեմ, լիղթ։